Μπορούν να βρούμε μερικά αρκετά κοινή πόημα Prolink Solution in Kerutsan Head, մի կողմից դուք եք, մի կողմից այդ ընկերության տնօրենը, 3.700.000 դոլարի։ Որտեղ նշում եմ, որ ձեր կեք բերում սարքավորումներ, շինանյութ և սարքավորումներ։ Դուք այս պայմանագրից տեղյակ եք, այս ընկերության հետ երբևէ պայմանագիր կնքել եք։ Ոչ, ես առաջին անգամ լսում այդ ընկերության անունը, և ինչպես դուք ցույց տվեցիք, ստորագրությունը նույնպես իմ ստորագրությունը չէ։ Որևէ բացատրությունն եք, թե ոնց ձեր անունը, ձեր բանկային տվյալները։ Չեմ կարող ասել, եղել է 12 տարի առաջ, ես չգիտեմ ինչին է դա վերաբերվում, որ քաղաքին, որ երկրին, ձեր իսկ կողմից ցույց տված փաստաթղթերը, ես առաջին անգամ տեսնում, ես չեմ ստորագրել, ես 3.700.000-ի գործարք չեմ կատարել։ Ուկյո բանկում հաշվի համարվում էիք, այդ հաշվից… Ես այդ բանկի անունը առաջին անգամ եմ լսում, չգիտեմ այդ բանկը որտեղ է, ովքեր են այդ բանկի տերերը, ես այդ բանկի անունը առաջին անգամ լսում։ Այդ բանկի, պաստոր, այդ բանկ է փոխանցվել ձեր հաշվի համարից գումարներ, դուք ասացիք, որ դա այդ Մոսկվայում գույք եք ձեռք բերել։ Այո, ես Մոսկվայում ուրեմն գույք եմ ձեռք բերել, անշարժ գույք, Մոսկվա քաղաքում, իմ անձնական մոտ 2 միլիոն, այո, մոտ 2 միլիոն դոլարի կարգի, ինչքան որ հիշում եմ, 12 տարի առաջ էր դա, ես իմ անձնական ուրեմն խնայված կամ բանկից ուրեմն վարկ եմ ես վերցրել, իմ անձնական գումարներն են եղել և ես փոխանցում եմ, չեմ կարող ասել երբ է եղել, ինչպես է եղել և այլն, բայց ընդհանուր հիշում եմ, որ ես գույք եմ ձեռք բերել և ինչեմ այդ գույքը կա, այդ գույքը իմ սեփականությունն է, իմ ընտանիքի սեփականությունն է և գույքը Մոսկվայում է իրեն տեղում։ Ռուբեն Վարդանյանը ով չի ճանաչում, ես ճանաչում եմ, շատ լավ կարծիք եմ իր մասին, իմ վրա ինքը միշտ մեծ շատ բարձր տպավորություն է թողել, բայց բիզնես, որպես այդպեսին ես իր հետ չեմ արել, նրա, ասենք, բիզնես կերպարը ես կարծում եմ նաև ուսուցանող է շատերի համար։